Անհոգ մանկություն սոցիալական նախագծի շրջանակում այս տարի Ֆինքան առաջին դասարանցիների հետ տոնեց միանգամից առաջին մուտքը դպրոց ու Հայաստանի անկախության 25-րդ տարեդարձը։ Երեխաները մեր հանրապետության, մեր երկրի շարժիչ ուժն են եւ հատկապես շատ կարեւորում ենք երեխաների կրթությունը եւ ցանկանում ենք, որ ամեն կերպ տպավորիչ դարձնենք իրենց մուտքը կրթական համակարգ։ Տարբեր են ոլորտները, որտեղ որ Ֆինքան իրականացնում է սոցիալական ծրագրեր, սակայն անհոգ մանկություն խորագրով արշավը հենց նվիրված է երեխաներին։ Ֆինքայի աշխատակիցներն այցելեցին Հայաստանի տարբեր համայնքների 152 դպրոց և 3600 առաջին դասարանցիների տոնն ավելի գունավոր դարձրին։ Ֆինքայի լոգոյով սպորտային ուսապարկերը փոքրիկներին միանգամից գրավեցին։ Երեխաների համար սեպտեմբերն առատ էր կարևոր ու խոստումնալից իրադարձություններով։ Սովորողների նկատմամբ այս օրինակ ուշադրությունը ոգևորիչ նշանակություն ունի, հատկապես երբ խոսքը վերաբերում է ամենակրտսեր աշակերտներին, որի համար շնորհակալություն Ֆինքա կազմակերպությանը։ Նախագծի ընթացքում Ֆինքան մեծ ուշադրություն է դարձնում նաև հատուկ նշանակության դպրոցների, մանկատների և գիշերօթիկ դպրոցների երեխաներին։ Ընկերության անձնակազմը այցելեց նաև Երևանի լսողության խանգարումներ ունեցող երեխաների 15-րդ հատուկ կրթահամալիր։ Երկար ժամանակ է Ֆինքա վարկային կազմակերպությունը մեր կրթահամալիրի լավագույն բարեկամն է և անակնկալները միշտ մատուցում գիտելիքի օրվակապակցությամբ։ Այս տարի տոնը կրկնապատկվեց սեպտեմբերի 21-ի արդով։ Անհոգ մանկություն նախագիծը շարունակական է։ Ամեն տարի Ֆինքան ձեռնարկում է նոր ու հետաքրքիր նախաձեռնություններ, դրանք ավելի լուսավոր են դարձնում Հայաստանի տարբեր անկյուններում բնակվող երեխաների առօրյան ջերմություն ու հոգատարություն փոխանցում նրանց, մանկության վառ հուշերին ավելացնելով ևս մեկը։ Էսթեր Մեսրոպյան, Սամվել Իսրայելյան, Առնյուս։